Գրեթե 4 ամիս է գործում է ճանապարհատրանսպորտային իրավախախտման տուգանքի համար 20% նվազ վճարելու խրախուսական նորմը։ Բոնուսային այս բաղադրիչը կա, սակայն միջև որս 49,560 քաղաքացի է օգտվել այդ հնարավորությունից։ Պատկերս ներքին գործերի նախարարության դեռ այդքան էլ գոհացուցիչ չէ։ Հաշվի առնելով, թե որքան շատ են մեր երկնու վարորդները, կարծում ենք այդ թիվը բավականաչափ մեծ չի։ Նախարությունը եւս մեկ անգամ հորդորում է քաղաքացիներին օգտվել բոնուսային այս բաղադրիչից։ Դրա համար անհրաժեշտ է պարզապես մի քանի պարզ քայլ կատարել։ Նախ պետք է մուտք գործել rotpolis.am համակարգ, այնուհետև ընտրել ֆիզիկական անձանց համար նախատեսված այլընտրանքային մուտք տարբերակը։ Այս դաշտը մուտք գործելիս համակարգը բերում է մի քանի ենթադաշտեր, որտեղ անձը պարտավոր է լրացնել պահանջվող տեղեկատվությունը, մասնավորապես հանրային ծառայության համարանի վարորդական, վկայական եւ հեռախոսա համար։ Մուտ գործերուց հետո բացված բաժնում պետք է սեղմել ծանոթություններ ենթաբաժինը եւ լրացնել էլեկտրոնային փոստի հասցեն։ Հաջորդիվ անհրաժեշտ է մուտ գործել ձեր էլեկտրոնային հասցե, անցնել համապատասխան հղումով եւ հաստատել այն։ Կարևոր է նշել նաեւ, որ այլ ծանոթման ակտիվացումը որևէ կապ չունի SMS եղանակով ծանոթման հետ։ Այսինքն SMS ավելի վաղ է եղել այդ կարգավորումը եւ եթե քաղաքացին ծանոթվում է SMS-ի միջոցով, նրան նաեւ թղթային տարբերակով փոստի միջոցով գալիս է այդ տուգանքի որոշումը։ Այս դեպքում տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով կայացված որոշումների մասին քաղաքացին տեղեկանում է բացառապես էլեկտրոնային ծանոթման եղանակով։ Փոստի ու փոստատարի գործառույթը այստեղ բացառվում է։ Քաղաքացին էլ ըստ գերատեսչության ներկայացուց չի առավել արագ է իրազեկվում կատարված իրավախախտման մասին։ Եթե փոստային ծառայության միջոցով ակտ առաքելիս տևում է, հնարավոր է, որ մինչև որոշումը կայացնելիս մինչև անձին հասնելը տևի 1-2 շաբաթ կամ գուցե ավել, եւ այդ ժամանակահատվածում կրկին թույլ տա նույն վարչական իրավախախտումները, միջդեռ եթե արագ իրազեկվեր իր կատարած խախտման մասին, այլևս զերծ կմնար, նույն խախտումը կրկին անգամ կատարելուց։ Սամվել Օհանյանը նշում է, խրախուսական նորմի պրակտիկ կիրառման ընթացքում հանդիպել են դեպքեր, երբ քաղաքացիները չեն կարողանցել գրանցվել rotpolis.am հարթակում։ Խնդիրը կանգնում է նրանում, որ շատերը փորձում են այդ գրանցումը իրականացնել երկու տարբեր սարքերով, ասենք եւ համակարգչի եւ հեռախոսի կիրառմամբ։ Տեսեք, համակարգչով մուտք են գործում առցանց հարթակ, լրացնում իրենց տվյալները, այդ պարագայում իրենց էլեկտրոնային փոստին հղում է գալիս եւ այդ հղումով պետք է անցնել։ Էլեկտրոնային փոստը բացված է լինում հեռախոսով եւ հղումով անցնում են հեռախոսային սարքի միջոցով։ Այդ պարագայում գործարքը չի ստացվի։ Այս խնդրին չհանդիպելու համար պետք է գրանցվելիս օգտագործել միայն մեկ սարք։ Եթե քաղաքացին գրանցվել եւ թույլատրել է, որ իր տուգանքի մասին ծանոթումը գա էլեկտրոնային տարբերակով, ապա այլ հասցեից եկած իրավախախտման մասին որոշումը ավտոմատ արդեն 20%-ով զեղչված է ցույց տալիս։ Օրինակ, նա կատարել է խախտում, որը իրենց ենթադրում է 5000 դրամի տուգանք։ Տուգանքը գալիս է քաղաքացուն արդեն 20% պակաս, այսինքն քաղաքացուն տուգանքը մեյլի էլ փոստի միջոցով կգա 4000 դրամի չափով։ Եվ եթե քաղաքացին արդեն զեղչված 4000 դրամ տուգանքը կվճարի 15 օրվա ընթացքում, նա կօգտվի նաև 30% զեղչի նորմից, վճարելով 2800 դրամ։ Քրիստինե Թորոսյան, Արամ Հարությունյան, Լուրեր,